Հետևորդներ ջան, բարի լույս։ Ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմը մի քիչ հուզված։ Ինչու հուզված։ Հիմա ասեմ ինչու հուզված։ Հագնվել պատրաստում եմ, գնում եմ խանութ, որ տեսնեմ մի հատ փոքրիկ հետևորդուհու, փոքրիկ ասելով 16 տարեկան մի հատ աղջիկ է, որը ոչ կարողանում է քայլել, խոսալ, հիվանդ երեխա է։ Իմ վիդեոները նայում է, Ալավերդիից եմ եւ ուզել ա, որ ինձ տեսնի եւ ծնողները բերել են խանութ։ Պատկերացրեք, այն օրն էին եկել խանութ, որ օրը իմ թոռնիկի ծնունդն էր, ես իմացա ու չկարողացա երեխային տեսնել, բայց ասի հենց վերադառնամ արդեն տուն, անպայման կասեմ, որ եկել եմ, որ երեխային տեսնեմ։ Այսօր առավոտյան հայրիկը զանգահարեց երեխու, որ երեխուն բերել ենք եւ ուզում է ձեզ տեսնել։ Հիմա այսպես հագնվել եմ, հուզված մի քիչ, չեմ պատկերացնում իմ ու աղջկա հանդիպումը։ Հիմա գնում եմ խանութ, տեսնեմ, թե ինչ հանդիպում կունենանք։ Գնամ խանութ եւ հանդիպումը անպայման նկարահանելու եմ եւ ձեզ ցույց եմ տալու, հետևորդներ ջան։ Ուրախ ենք ձեր հետ ծանոթանալ։ Ես էլ, ես էլ։ Իմ Սոնան ա, ձեզ հետևում ա։ Ուզում է, որ գա անպայման։ Հա։ Ուզես քեզ տենաս, հա։ Իմ հետ մեկ է նայես, վիդեոն միացնես, ինձ տենաս, հա, քո հետ, հա, ուզես։ Եկավիշ նկարի, թող տենա, հե։ Ինչ ասաց։ Հա, ինչ ես ուզում ուտելու, ասա։ Ինչ ա ուզում ինձ։ Լամաջո։ Հա, լամաջո ես դու սիրում։ Վարի, ասա Աշխենին թող լամաջո, էլի քսի։ Հեսա քսի, սիրում, տակ-տակ ուտես, հա։ Էլ ինչ ես սիրում։ Կանաչի, ասոխա, պամիդոր, ինչ կլինի։ Բանը, պամիդորը լինի մեջը, կտուչը լինի, մնացած ամեն ինչը լինի, հա, էս ածածի դու ուտես, հա, բա ինչ սոկ ես խմելու հետը։ Ինչ սոկ ա։ Սոկ, ինչ սոկ խմես։ Ապելսին։ Всё, ապելսին մեկը խմի։ Էս երեխերն է, հա։ Ես էլ ունեմ դրանք, ես էլ ունեմ։ Աղ խմեք։ Մի գդալ աղ դրեցրեք ձեր բերանի մեջ, 2 րոպե թող մնա ու մի հատ մեծ բաժակ ջրով խմեք։ Չօգնեց, ինձ օգնեց։ Ես խմա, ինձ օգնեց։ Աղորից 7 տարի ա, ես էլ ունեմ այս հատվածով ցավում ա։ Հա, ոնց ա, երեխա չէ։ Նավակտիկա ինքը, հա։ Հա, կուտի, սա կուտի։ Հա։ Ինչ ասում։ Քո պապան քեզ շատ ա սիրում, չէ՞։ Ես գիտեմ, մամա, պապա, քեզ շատ են սիրում։ Հա, հա, բա, ես ուղտը իջացնենք, որ դու կարենաս, հա։ Դե բռնի, բռնի։ Չէ, նոր։ Սիրուն ծաղիկներ ա իմ աղջիկը բերել քեզ։ Ինչ ասեմ։ Աստված պահի։ Հանդիպումից հետո վերադարձա, եկել եմ տուն եւ այսպես սենց հուզված հանդիպումից տպավորություններով վերադարձել եմ տուն։ Աղջիկս էլ էր եկել ինձ հետ եւ նույն ձև աղջիկս էլ էր հուզվել։ Տեսեք, թե ինչ տեսակի երեխաներ են լինում այս կյանքում, հետևորդներ ջան։ Թող մեր բոլոր երեխաները լինեն առողջ։ Այն, որ ցանկանում ենք, որ ամենաառաջնայինը լինենք առողջ, ապա դա հավատացեք, որ ամենակարևորն է, երբ որ դու ունենում ես լիարժեք առողջություն։ Բայց երեխային տեսեք, թե ինչ մեծ սիրով ու ջերմությամբ էին պահում ծնողները։ Երեխայի ամեն մի ասածը, ամեն մի կատարում էին մեծ սիրով։ Ես այսպես հիացածել եմ վերադարձել, որ ինչ տեսակի է սիրում ծնողները իրանց երեխային։ Պետք է ասեք, երեխան չէր կարողանում լավ ձևով խոսալ, բայց մայրը լրիվ հասկանում էր, թե երեխան ինչ էր ասում և փոխանցում էր ինձ, և երեխան ամեն երկրորդ բառը Աստծու անունն էր տալի, որ Աստվածը պահի ձեզ, Աստված առողջ լինեք, այդ բառերն էր ասում, որից շատ հուզվեցի։ Պատկերացնում եք, երեխան ինչ ձև է Աստծուն ճանաչում և սիրում, և չի էլ տրտնջում, որ ինքը այդ վիճակում է գտնվում, որը շատ գովելի է։ Ծնողներն էլ շատ լավ մարդիկ էին, շատ լավ մարդիկ, արտակարգ երեխային շատ լավ էին խնամում։ Հայրիկը, որ երեխան անընդհատ հայրիկի անունն էր տալի, ուրախացել էր, ասում էր. «Ապրի իմ պապան, որ ինձ բերել ա, որ ես տեսնեմ, ապրի իմ պապան», միշտ էդ էր ասում։ Այո, թող ապրեն բոլոր ծնողները, որ իրենց երեխաներին այդ տեսակի են սիրում։ Այ, այսպես մի քիչ հուզված եկել եմ տուն, հուզմունքս անցնի, որ ճանապարհ ենք դուրս գալու և գնալու ենք դեպի Վայք։ Հետևորդներ ջան, հանդիպելու ենք արդեն Վայքում։